համերգային երեկոն։ Այս մի ձեռքբերման համար էլ ծափահարություններ։ Իսկ հաջորդիվ արդեն բարեկամներ։ Անհրաժեշտ էր օվկիանոսը կտրել ու անցնել այն կողմ։ Ու գնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ եւս փայլուն համերգներ տեղի ունեցան։ Ծափահարենք շատ ջեր։ Այս երեկո, այս բեմը լի է լինելու հույզերով։ Մայր բնությունը հիմա մեզ օգնում է։ Մայրամուտը կամաց արդեն իր իրողությունը մեզ ի ցույց է դնում, այսպես պետք է, որպեսզի այն մտնի։ Ես հիմա արդեն անցում եմ կատարում օրվա խորհրդին, նույնիսկ պատրաստել եմ այստեղ տեքստը, որպեսզի որևէ շեղում չունենանք ու իմ սրտի բոլոր կարևոր խոսքերը ուղղեմ, բայց հրավիրենք բեմ նաև երաժիշտներին, արդեն ժամանակն է, որպեսզի նրանք տեղավորվեն իրենց տեղերում եւ պատրաստ լինեն երեկոյի մեկնարկին։ Եկեք ծափահարենք, որպեսզի նրանք շատ ավելի մեծ ոգևորությամբ եւ լարվածությունը հաղթահարելով հայտնվեն այստեղ։ Քարանյան Դավիթ, Կարապետյան Էմանուել, այսպես համապատրաստից ես երբեմն անուններ կասեմ, նորից ինձ հուշեք, բոլոր երեխաները կամ մարդիկ, ովքեր իրար կորցնում են, մարզպետարանի շատրվանի մոտ հանդիպում ենք, լսում ենք ինձ, բոլորը հասկացան, հանդիպում ենք, ոչ ոք այսօր չի կորցնելու մեկը մյուսին, մարզպետարանի ցայտ աղբյուրի մոտ հանդիպման տեղն է, տեսակ կորցրել եք մամային պապային, կամ ձեր ընկերոջը, քույրիկին, մարզպետարանի ցայտ աղբյուրի մոտ հանդիպման իրար գտնելու տեղն է, պայմանավորվեցինք, հիմա ծափահարություններն ենք ստուգում, ըստ հերթականության, ոչ լավն եք, երաժիշտներ համեցեք, ցելի երաժիշտներ, դուք տեղավորվեք ուր եք, անամբեր ենք, մեր սիրտը եւ հայացքը ուղղում ենք դեպի ձեզ, իսկ հիմա փորձարկենք, տեսնենք աջ հատվածը ինչ տրամադրությամբ է, բարև ձեզ, լավ եք, ոնց են գոր, ինչ եք ասում, սպասում եք տատուին, շատ անամբեր, դուք այդ բարձր ծափահար եք որ իմանա, ողջույն, այս բան զոնա է համար, բարև ձեզ, ոնց եք, ինչ սիրուն է ձեր սաներվածքը այսօր, մի ծախ հատված ձեր ծափահարությունները չեն, այմա ինքան լավ է այստեղ, որ երևի ինձ պիտի ստիպեք, որ ես բեմը զիջեմ տատերին, ով նորմալ խելք ունենա ու թողի բեմը, այսքան սրտեր, այսքան սեր ու գնա այնտեղ, բարև ձեզ, բարև բոլորիդ, գնում ենք կենտրոն, կենտրոնցի մեր, դուք ոնց եք, ողջույն, Ձեներս պատմության մեջ մոտավորապես մեկ դարը շատ կարճ ժամանակահատված է և մոտավորապես այդքան էլ տևում է այն իրողությունը, որ այսօր էլ մենք միասին տոնում ենք։ Այսօրվա տոնը մի խորհուրդ էլ ունի, անընդհատ դրա մասին խոսում ենք, անընդհատ սրտեղում ենք, երբ որ միասնականություն չենք ունենում, բայց փառք Աստծո, մեր հնամենի ժողովուրդը այնպիսի դժվարությունների միջով է անցել ու զարմանալիորեն